Ժողովուրդ MTECH-ում եմ, իմիջալոց էս կողքնել են վերցրել, էս էլ լուսմելուս էս աջնջվելու է, սենց դառնալու եմ մատ մեծ խանութ, մատ հանրախանութի պես մեծ, ոբշմ սենց մեծանալու է MTECH-ը, ու արդեն այնա գուգարի ապրանքը այսօր ստացել են ժամը 3-ին, ոբշմ եկել եմ քեյսիս հետևից, ջրային հովացումը բանը նայեմ, որ վերցնեմ, այդքան ես էլ էի սպասում այդ դոնատով, որ հավաքվել էր, ոբշմ որ քեյս վերցնեմ, հենց որ սպասեք նոր լիքա աբզորների, ընդե թազը լիքա ապրանքներ եկի, բան, այն գուգարի աթոր, մաթոր, կլավատուր եք, նաուշնիկ, բան, ինչ ասես եկել է, Հայաստանում հլը չի եղել, սենց գուգարի այսքան ապրանք, առաջին ներմուծողը MTECH-ն է, դաժե որ մտնում ես գուգարի օֆիցիալ սայթ, գրում ես Հայաստան, գրում է MTECH, մենակ, այսինքն MTECH-ում կա գուգար, օֆիցիալ, այսքանը,